Հիմա այդ բոլոր պրոցեսները տապալելով հանդերձ, գտել են պատճառը որտեղ է։ Եկեղեցին է պատճառը։ Ինչքան տաղանդավոր պիտի լինի մարդ, որտեղից որտեղ եկավ։ Քո ֆունկցիան երկրի պաշտպանունակության, անվտանգության կայացման գործընթացը պետքա լինի, դու զբաղվել ես հոգևորականների հոգևոր դաստիարակությամբ, շարականներ ես կարդում։ Այդ շարականներով, որ դու Հիսուս Քրիստոսին համարում ես քո ամենամեծ հերոսը, գերիների եւ անհետ կորածների հարցը ինչի՞ չես բարձրացնում։ Քրեական վարույթներ էլ կարճել ես։ Քո ամենամտերիմ հարևանի չակերտավոր ասած նկատմամբ, որն էլ սանձարձակ կերպով սա քաղաքացիությունները կբաժանի բռնադատվածներին, կասի՝ իմ քաղաքացիներին եմ դատում, դուք ով եք։ Ու կստացվի, որ նրա քաղաքացիները Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանություններն էին։ Հատուկ ծառայություններ, եթե մենք ունենայինք նորմալ ռազմաքաղաքական ղեկավարություն, անգամ Սաֆարովը չէր կարողանա պլստարը, էլ ուր մնաց այդ դասալիքները։